Ողջույն բոլորին։ Ինչպես գիտեք, ես արձակուրդում եմ եւ ինձ հետ տարել եմ իմ գործիքները, որպեսզի ձեզ ցույց տամ որոշ գործվածքներ, նաեւ ուզում եմ, որ ասեք ձախ ձեռքով ով որ նայում է, հարմար է այդպես կարողանում եք գործել, կարողանում եք սովորել, թե ոչ։ Իսկ այսօր կգործենք այս յուրահատուկ նախշը, որով կարող եք գործել ամառային բլուզներ, յուբկաներ, մանկական ժակետներ, ժիլետներ, շատ իրեր կարող եք գործել այս նախշով։ Գործել եմ 4 համարի շուղով, պարզապես ինձ մոտ նշված չի այստեղ, բայց 4 համարի շուղով է եւ այստեղի թելերով 50 գրամը 130 մետր։ Նախշը բաղկացած է 5 օղակից եւ 8 շարք բարձրությունից։ Ես հավաքել եմ այստեղ 17 օղակ, 2-ը անկյունային եւ 15-ը գործվածքի համար։ Հիմա, որպես առաջին շարք չի սա, 0 շարք է համարվում, գործում ենք ամբողջը թարս։ Եթե դուք գործել եք այս հատվածը ուղիղ կամ եթե ռեզինկա է, անպայման գործում եք թարս, որովհետև մեզ հարկավոր է ուղիղ երես գործելու համար։ Մեր նախշը գործելու համար։ Հիմա առաջին շարք։ Գործում ենք 5 ուղիղ։ 2, 3, 4 եւ 5։ Սա չենք հաշվում 5 ուղիղ։ Թելենք վերցնում եւ 1, 2, 3, 4, 5, այս 5 ուղիղները միասին գործում ենք ուղիղ։ 1 թել եւ շարունակում ենք եւս 5 ուղիղ։ 4 եւ 5։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Թարս 30 ամբողջը գործում ենք թարս։ Այս թելերը երրորդ շարքը առաջինը հանում ենք, շարունակում ենք գործել 1, 2, 3, 4, 5 ուղիղ, թելենք վերցնում 1, 2, 3 ուղիղ, թելենք վերցնում եւ գործում ենք 5 ուղիղ, 2, 3, 4, 5 եւ վերջինը թարս։ Թարս 30 ամբողջը կրկին գործում ենք թարս։ Գործում ենք 5-րդ շարքը։
Առաջինը հանում ենք, թել ենք վերցնում և այս 5 մեր ուղիղ գործածները, ուղակները միասին գործում ենք ուղիղ։ Կրկին 1 թել, 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5. Թել ենք վերցնում և շարունակում ենք այս 5 օղակը, կրկին գործում ենք միասին, թել ենք վերցնում և գործում վերջինը։ Թարս 30, 6-րդ շարքում կրկին գործում ենք ամբողջը ուղիղ։ Նախավերջին շարքը, 7-րդ շարքը, 1 թել, 3 ուղիղ, 1 թել, գործում ենք 5 ուղիղ, 3, 4 և 5, կրկին 1 թել, 1, 2, 3 ուղիղ, թել և վերջինը թարս։ Հաջորդ 8-րդ շարքում կրկին ամբողջը գործում ենք թարս։ Իններ շարքից կրկին գործում ենք ինչպես որ առաջինը, հիմա մեկ շարքել գործեմ, առաջինը հանում ենք, կարող ենք նաև այսպես հանել, 5 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, թել ենք վերցնում և 5-ը միասին, կրկին թել ենք վերցնում և 5 ուղիղ։ Եվ այսպես առաջին շարքից սկսում ենք գործել մինչև 8-րդ շարքը։ Սա մեր նախշը։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում, պակա։